եկեք եւ օգնեք ինձ իմ բիզնեսը վերականգնել կամ կարգավորել, կառավարել եւ այլն եւ այլն։ Որքանով է բիզնես խորհրդատուն այս թելային հոգեբանության միջոցով օգտակար։ Գնում հետ նորից քո առաջին հարցին, ինչու եմ գնացել բիզնես թվային հոգեբանության մեջ, որովհետև առաջինը ինքս իմ մի քանի ոլորտներում, բիզնեսի ոլորտներում հասկացել եմ, որ ամեն դեպքում մարդկանց ծննդյան օրերով պայմանավորված ինչ որ շտկումներ կարող ես անել, որովհետև նայիր, գալիս է մարդը ձեռքին մարքետոլոգի դիպլոմ, նայում ես, ունի շատ լավ պորտֆոլիո, ունի շատ լավ աշխատանք, տալիս ես մարքետոլոգի ոլորտը, ասում ես գնա ղեկավարի, բայց զգում ես մարդը երջանիկ չի, էներգիա չի գեներացնում, էներգիա չի տալիս։ Ու ինձ անդադ այդ հարցերը հետաքրքրում էին, ասում էին, լավ, չեմ հասկանում, ի՞նչն է պատճառը, մասնագիտությունը ունի, երիտասարդ, 100%-անոց էներգիա ունի, ընդ որ մինչև 33 տարեկան բոլորը ունեն 100%-անոց էներգիա, 33-ից հետո այլևս 30% է դառնում այդ էներգիան։ Եթե դու քո պրոֆօրիենտացիային չես կպնում, եթե կպար նորից 100%-անոց էներգիա ես կարողանում գեներացնել, ըստ Սյուցայի, Այո։ Հա, նշենք, որտեղ սա ճշգրիտ գիտությունն է,